սիրահարների այգու այս հատվածը միակ բացօթյա գոտին է, որտեղ ծխելն այսու հետևարկելված է։ Այգում 4 այսպիսի ցուցանակ կա։ Դեռահասների 10-ից 8-ը ենթարկվում են երկրորդային ծխելազդեցությանը հանրային վայրերում։ Պասիվ ծխողի համար նիկոտինը նույնքան վնասակար է, որքան ծխողի համար։ Երեխաների մոտ երկրորդային ծուխը կարող է առաջացնել ականջի բորբոքում, շնչառական հիվանդություններ, ընդհուպ միջև ասթմա։ Ընդ որում, այդ ծխի ազդեցությունը մնում է, եթե նույնիսկ հետագայում երեխան այլևս չի շնչում այն։ Դեռահասների շրջանում մեծ է նաև ուղղակի ծխողների թիվը։ Համաշխարհային հարցման համաձայն, ուրեմն դեռահասների 13-ից 15 տարեկան տղաների մոտ 30%-ը երբևէ փորձել են ծխախոտ, իսկ նրանցից 6%-ը հարցվածների հանդիսացել են ներկայիս ծխախոտ օգտագործողներ։ 2010 թվականին անցկացված հարցումների համաձայն Հայաստանում 15-ից 45 տարեկան տղամարդկանց 63%-ը մշտական ծխող է, կանանց շրջանում միայն 2%-ն է ամենօր ծխում։ Դեռահաս տղաների 8%-ն է մշտական ծխող, 15 տարեկան աղջիկների 0.6%-ը։ Ասել, որ Հայաստանում բնակչության մեծամասնությունը ծխող է, սխալ է, մահացություններն էլ այս տեղահագնացող թվերի չի հասնում, ասում են մասնագետները։ Մենք տարածվածության աստիճանով տղամարդկանց շրջանում միայն բարձր, շատ բարձր տեղ են գրավում եվրոպական տարածաշրջանում։ Մեր երկրում օրենսդրությունն արգելում է ծխել միայն կրթական, մշակութային հաստատություններում և հասարակական տրանսպորտում։ Օրենքով արգելվում են նաև ծխախոտի վաճառքը անչափահասներին, բայց օրենքը գրեթե չի պահպանվում։ Ինչու են ծխում տղամարդիկ, կանայք և դեռահասները, լավ գիտակցելով դրա հետևանքները։ Հայաստանում դժվար է որոշ ծխես։ Գործի բնույթ ելնելով։ Սկսել եմ, ասենք, դպրոցում։ Նույն ժամանակ էլ թարգել եմ։ Դամուսնանան շատ երեխա ունենան, որ փող չունենան տան ծխելու։ Տես տղամարդ կա, որ չծխի։ Պայքարում հանում ենք դուրս, որ դրսում ծխել։ Երեխաներս մի օր ասին մամ շատ էր ծխում, ես ուղղակի թողեցի եւ վերջ։ Քիչ են հասկանում երեխային ծնողները, դրա հիման վրա երեխա քնի արթայնանում են ու սկսում են ծխել։ Բանեն չեմ կարող անգամ ծուխը։ Մոլոդես։ Ապրես դու։ Թերեզա Գադայեվ, Չանդահ Եղիազարյան, ժամը լրատվական։